Այ, մի խող բաներ պատմեմ։ Մի հատ ռուսի երեսով տվեցի, որ 90 թվին մեր մոտ պատերազմ էր, ձեր մոտ բրիտագալովները, ասում են, Կավկազցի չորները սպանում էին իմ ազգի ներկայացուցիչներին։ Հա։ Ինքն էլ մի հատ հայ հետ ամուսնացած աղջիկ էր, ասաց, որ ինտերնետում ծանոթացել եմ, ինքը ինձ ոչ կանչել ա, ոչ էլ, ես ինքս եկել եմ, ասել է, կստացվի, կստացվի, կամուսնանաք, չի ստացվի, չի ստացվի, հետ կգնամ։ Ոչմ, եկել եմ, ամուսնացել եմ, ապրում եմ։ Հա, ասացի, հիշում եք դուք մեզ ոնց էիք վերաբերում, չորնը, չեռնոժոպը, армянская собака, кавказцы, Москва не резиновая։ Հա, ասում ա, знаешь, ասում ա, тогда мы азиатов не видели. А сейчас, когда уже азиаты приехали, мы сравниваем и чувствуем разницу։ Ու նոր հնդիկ էր գնում։ Ես հիշեցի, որ նեղվել էինք, որ նոր պարսիկները եկել էին, բանին, այդ նոր պարսիկները եկել էին 90-ականներին, միայն խանութներ դատարկ էին, միայն Ֆիրդուսիում պարսիկներն էին կանգնած, բան վաճառում։ Հետո Տիգրան Մեծ փողոցի սկզբում պադվալներում խանութներ բացեցին, իրանց զիբիլ պլաստմաս, մլաստմաս, չգիտեմ, այդտեղ սկսեցին վաճառել։ Ոչ մի բան չկար, բայց մենք սաղս շատ վատ էինք զգում, որ պարսիկները եկել են մեր մոտ։ Հիմա որ հնդիկներն են եկել, ասում եմ, հիմա ես եմ ասում, պարսիկները լավ էր, էլի։ Ոնց է այդ ռուս աղջիկը ասեց, есть чем сравнивать։ Հիմա я сравнила, ավել լավ էր պարսիկը, քան տես հնդիկները, արդեն հնդիկներից բողոքում ենք, իրանց հոտից եւ այլն եւ այլն, պարսիկներից չենք բողոքում, էլի։ Հա, անգամ հասկանում ես, որ մարդ եք նույն իրավիճակում, նույն ձև ենք մեզ պահում, իզուր ենք մեղադրում, որ մեկը սենց արեց, մեկը նենց արեց։ Խոխմիր։ Լավ, հաջողություն։